Good morning. Today we're going to be talking about our response to God. The passage that we read during the liturgy came to us from the Gospel of John, the Gospel of Luke, chapter 1, and we'll be referring to the visit of Mary and Elizabeth in a few moments in my English sermon. Անունհոր եւ որդվո եւ ոգուն Սրբո ամեն։ Այսօրվա ավետարանը, որ Աստվածամոր վերափոխման այս դոնին անցած գիրագի դակավին կշարունակվի մեկ շաբաթ եւս Հայաստանյաց եկեղեցին կհիշե 8 դարբեր օրեր եւ այս առիթներով հadouk ավետարաններ ունենք, ինչպես այսօր։ Այսօրվա ավետարանը գուքա մեզի խոգասու ավետարանիչի կողմէ այցելությունն է Աստվածամոր իր ազգականին Եղսապետին։ Եվ ավետարանիչը կհիշե, որ երբ Մարիամ եւ Եղսապետ իրար կհանդիպին, երկուքն ալ հղի վիճակի մեջ, գսե որ մանուկը խայդած, այդ մանուկը, որ Եղսապետ Բիդի ծնունդ տար մի քանի ամիսեն անշուշտ Հովանես մգրդիչներ ավետարանիչ գսե որ խայդած իր որովայն մեջ եւ գթարնա Եղսապետ եւ գսե Աստվածամոր Երանի անոր որ գհավադա թե դիրոջ կողմե սվածը պիտի գադարվի Սիրներ այսօր կուզեմ խոսել այդ բադասխանին մասին, որտեվ ցանկի ընթացքին որոշ բաներ կբադահին, ոչ միայն հարցումներ, բայց արդահայտություններ եւ գարիք ունենք մենք բադասխանելու, ինչպես որ Աստվածամայր մտավ Եղսապետի Զաքարիայի դունը եւ այնտեղ մեկ անգամեն անընկալի եկավ, երբ երեխան Եղսապետի որովայնի մեջ խայդած Այսինքն իր բադասխանը դվավ, իր որովայնեն բադասխան դվավ Աստվածամոր ներկայության, ինչ է մեր բադասխանը։ Եթե նայենք ընդհանուր պատմության մեջ, Աստված միշտ մեզ մե բադասխան կսպասե, նույնիսկ առաջի հերթին, Եթեմ թրախտի մեջ, Երբ որ մարդ առարածը գսկա որ մեղքի ճանապարհեն անցած է, գիմանա որ մերգ է եւ Աստված կհարցնե առաջի հերթին, առաջի հարցումը, քեզի ով ասա որ դու մերգ ես, կպահանջե մեզ մե պատասխան, քեզի ով ասա որ մեղք գործած ես, հայտնի եղավ որ իր գործով այդ արդահայտությամբ արդեն իսկ մատնեց ինքին իր այդ մեղքին Հիսուս մեկ հրաշքներ կգործե եւ ամեն անգամ որ կհանդիպի մեկը որ գարիք ունե բժշկելու կհարցնե իրեն հարցում կուտա ամենանշանավոր կհիշենք որ մեկ մարդ 38 տարի Բրոբադիգե ավազանի շուրջ այնտեղ կգտնվի Հովանես ավետարանը չգիշե 38 տարի անդամալուց վիճակի մեջ եւ գուքա այնտեղ Հիսուս կտեսնե իրեն Հիսուս կսե գամիս ողջ լինել գուզես տուն կփափակիս ողջանալ տուն կփափակվիս բժշկվելու ամենաբարձ լեզվով այս մարդը գրնար արդայդել իրեն բա ոնց Անշուշտ կուզեմ, վիճակս չես տեսներ, ինչու գարիկալ կա հարցնելու, բայց Հիսուս կհարցնե։ Այսինքն ոչ թե կարևոր է այդ պատասխանը իր ականջներու համար, այդ պատասխանը կարևոր է մեզ համար։ Եվ շատ անգամ որ մենք գաղութենք, կգործենք, որ մեր աղոթքը ուղղակի Աստուծո հետ է, Աստված արդեն իսկ գիտե մեր կարիքները։ Հիսուս կսե ավելորդ բարերով մի աղոթեք։ Ձեր երկնավոր հայրը արդեն իսկ գիտե, թե ինչ է պետք ձեզ։ Եվ նույնիսկ մեր աղոթներու մեջ գիշենք դու որ գիտես մեր պետքերը առավել ինչ որ մենք գիտենք կամ գիմանանք։ Ուրեմն ինչ է աղոթքի իմաստը։
մանավանդ այս օրերուս, երբ նեղություններ կա, երբ որ անհասկացողություն կա, դարբեր ազգերու մեջ, երբ որ ընդրաբայքարը գտեսնենք, որ ժողովրդին կշեղե, գտեսնենք, որ այսօր այս կորոնավիրուսը գլուխ առած է գերտա, եւ անոր վրա առավել Բեյրութի բայթումը եղավ, եւ անոր վրա առավել մենք Կալիֆոռնիայի մեջ բոլոր այս գրագերը որ գտեսնենք, մեր անդարները ոչնչացան, մեկ անգամեն եւ գսեն ուրիշ ինչ պետք է, Աստուծո աղոթենք, Աստուծո աղոթելով ինչ մանգական ըսկացում մնացի, որ պիտի գարձենք, որ Աստված երկինքեն պիտի իջնա եւ մեկեն իր ամենազոր ուժով եւ շունչով պիտի մաքրե ամեն ինչ։ Շատ անգամ մենք այս ծևով կմտածենք։ Կարծեք թե Աստված չի գիտեր, որ մենք այս դակնաբի մեջ ենք։ Գիտեք սիրելիներ, մենք աշխարհը կստեղծենք։ Այս վատությունները մենք մեզի կստեղծենք եւ վերջեն կսպասենք, որ Աստված կա եւ ճշտ է։ Թունավորած ենք աշխարհը եւ երբ որ կանցերը գզարնե մեզի, կսենք՝ «Վայ Աստված, ինչու»։ Ինչու, որովհետեւ ես քեզի դվի թրախտ եւ դուք այդ թրախտը առնվելով թունավորեցիք աղդով, միկրոբով։ Կդառնանք Աստուծո գսենք ինչու։ Ինչուները մեր մոդ են։ Մենք գիտենք թե ինչ հրած ենք եւ նույն ժամանակ, երբ որ կբահանջվի մեզ պատասխան, պիտի դառնանք եւ մեր աղոթքի ընթացքին պիտի տեսնենք, որ մեր աղոթքը ոչ թե Աստված իջիր երկինքեն, Աստված դուր ինձ այդ ուժը, ամենաուժեղ աղոթքը, որ մեր հայրապետները ներսե շնորհալի մեզ տված է, բազմիցս ժողովուրդ այդ դերձորի ճանապարհին աղոթած են։ Իմաստություն հոր Հիսուս, դուր ինձ իմաստություն, բարի խորել, խոսել եւ կործել քո առջևդ։ Պատկերացեք այդ նեղության ճանապարհին ինչ է աղոթքը մեր ժողովրդին։ Եվ այսօր այս աշխարհի մեջ, որ դակնաբի մեջ է, նույն ցևով պիտի աղոթենք, ինչ որ մեր Տեր Հիսուս Քրիստոս դվավ մեզի որպես թեղակիր։ Աղոթեցեք այսպես. Եղիցի գամքո, որպես հերգինս է վերգրի, թող քու գամքը դլա այս աշխարհի մեջ, ինչպես որ երկինքի մեջ է։ Ուրեմն ինչ է Տիրոջ գամքը։ Հիսուս շատ բարձ ցևով կբացատրե, իմ Տիրոջ իմ հորս գամքը այս է։ Ան որ գլսե իմ խոսքերս գառնե եւ կկործատրե։ Տիրոջ խոսքը ինչ է։ Սիրեք զիրար, այս սերեն ավելի բարձրը չկա։ Եվ գսեք թե այդ սերը ինչպես պիտի լուծե մեր հարցերը։ Խնդիրը ինչ է, այդ սերը դակավին չենք փորձած։ Այս աշխարհի մեջ դակավին սիրո ճանապարհը չենք փորձած։ Կխոսենք, որ սերը գարիկ ունենք, բայց կտեսնենք ամեն անգամ, որ լուրջ հարց մտեղի կունենա, ռումպերը կշատցնենք։ Զենքերը, ադրջանակները կշատցնենք, գարձելով, որ հրթիռը գրագը պիտի մարենք ավելի ուժեղ գրագով։ Ես ալ գիտեմ, դուք ալ գիտեք, որ գրագը կմարեք ջուրով եւ ադելությունը կմարեք սիրով։ Այս աշխարհի մեջ, երբ որ այսօր կգանքնենք Աստվածամոր այս տոնին օրերուն, միակ մեկ պատասխան ունենք դալիք Աստուծո։ Նույն պատասխանը, որ Աստվածամայր տվավ, ասավ եղիցի գամքո, Տիրոջ գամքը օրհնյալը լա, ես քու աղախինը դեմ, ես քու ծառադ եմ, Տեր Աստված, թող լա ինձի ինչպես որ տուն կցանկանաս, ինչպես որ տուն կգամիս։ Եվ գսեք թե բոլորովին դարբեր բաներ, չէ։ Աստված այսօր յուրաքանչյուրս կհարցնե, որ մենք պատասխանենք այդ նույն աղոթքը, այո, եղիցի գամքո, որտեվ այսօր գուզե Հիսուս Քրիստոս, մանուկը Քրիստոս, ծնի այս աշխարհի մեջ, եւ ուրիշ միջոց չունի,
քան թե այդ նույն օրինակը, որ Աստվածամայր տվավ, որ մենք ծնող դառնանք այդ սիրո։ Հայրաբեդը գսե սեր անուն Հիսուս, սիրո անունը Հիսուս է։ Եթե Հիսուս պիտի ծնի, սեր պիտի ծնի մեզ մե։ Եվ այդ սերը միայն գրնա ծնիլ, երբ որ մենք պատրաստ ենք Աստուծո գամքը կատարելու։ Այսօր մեզի հստակ ցևով ուքա հարցումը, որ մեզ ծնի սեր այս աշխարհեն ներս եւ պատասխան դառնա այս աշխարհի նեղություններուն։ Ոչ սելեն առաջ նախ փորձենք, նախ այս ճանապարհը փորձենք, ինչ որ մեր նախնիկները հայ ժողովրդի մեջ ոչ ռազմավարություն, ոչ զենք, ոչ ռումպեր, բայց այս սիրով կարողացած են հաղթահարել ամենամեծ թշնամիները։ Եվ փաստը, եթե գուզեք, փաստը թուքեք, որ այստեղ մենք դակավին ներկա ենք եւ գաջինք։ Աստծո գամքը օրհնյալն է, եւ բոլորս Աստվածամոր այդ գեղեցիկ օրինակը ընդօրինակելով աղոթենք եւ պատասխանենք Աստուծո, որ հենց այսօր պատրաստ եմ ինձ մե թողնի Հիսուս։ So today's message came to us from the Gospel of Luke, chapter 1. It's the story of Mary visiting her cousin Elizabeth. And right there, it says that the child in Elizabeth's womb jumped for joy, leaped for joy. In other words, the story as it goes, Mary and Elizabeth were related somehow. They speculate it might be cousins. They were related. Mary was 3 months in her pregnancy, Elizabeth 6 months in her pregnancy, and goes and visits Elizabeth. And right there, when Mary walks into the room, the child leaps for joy. And that's what I want to talk about that joy, about leaping. And it's especially important today because we know that in this world there needs to be an answer, because we never thought it would get to this point. And we're standing right here in Pasadena every January 1st, right behind me on the Colorado Boulevard. Millions of people greet the new year in person and on television because they say the new year is coming and there's something new. No one expected this 8 months ago, there would be a pandemic that would leave our churches empty, that would leave us in fear of walking around. No one expected that there would be an epidemic proportion, this misunderstanding between people, that there would be this type of racism revealed to the point that you cannot even discuss at this point. And no one ever imagined that we would have these fires on top of everything else that would destroy some of the most beautiful places in all of nature here in California. So what's the answer? And what I propose to share with you today is that the answer is with us, and it's always being asked. You see, there's always questions that are being asked of us, and some of them are important, some of them are not. Do you prefer Coke or Pepsi? It's important to some degree, but it's not a game changer. Unless you're allergic to one and die, it really doesn't matter which one you drink. Those are inconsequential. Some questions change. Do you get your news from the internet? Do you get your news from newspapers, from the radio, from TV? Well, it depends. It changes from time to time what the content happens to be. Sometimes we don't have answers, and so we resort to gossip. We make up stories. What happened to that guy? Well, we'll make up some story, and then we go along that way, and then we hear others telling us that, and that fortifies it. And so we have a way of creating stories too. And then finally, there are the questions that are very important. Do you have a temperature today? Do you have high blood pressure? Very important. If you're walking into a crowded place, it's very important these days what your health situation is. Well, the same is true when God asks us questions. Throughout the Gospels, God asks us, Christ asks us. He never goes up to somebody and says, let me come and
cure you. Whether you're blind, let me give you your sight. He first says, do you want to be cured? To the point where sometimes it's kind of humorous. You say, wait, doesn't he get it? Doesn't he get it? This man is sick. He needs a curing. What do you mean? Do you want to be healed? What a question. But that question is there to point that question is not about God hearing our prayers, but us hearing our prayers. Of course, God knows that we need a healing, but sometimes we pray in such a way that is completely childish. We say, look at all the good things that I've done. Now, God, come and take care of these things that I need. And I've made you a list. I've been good, and so I need coronavirus wiped out. I need to make sure that racism is finished. And please put out the fires while you're at it. You know who does that? Santa Claus. He answers our prayers by, if you're good, he gives you a toy. If you're not, he doesn't give you. He bypasses you. That's not what you pray to God. And when you think about it for a moment, what does God give us? He gives us paradise. He gives us this world and he says, take care of it. And instead, we pollute it. And then we wonder, why is there cancer in this world? Well, we're breathing carcinogens, and then we say, God, don't you care? He gives us a world and he says, look, here's a beautiful world, and we set up walls, and we set up armies and militaries, and we fight each other, and we kill each other. And we say, God, don't you care that there's wars and there's killing in this world? Of course I care. Of course he knows. But do we know that those answers are in our hands? A couple weeks ago, we saw in Beirut. We said, well, what can we do? Innocent people. But you're storing explosives. Explosives in amount that there's no reason to, and yet we're doing it. And we look at Beirut because it exploded, but it could happen anywhere. It could happen anywhere. This morning we wake up, fires here in California. Big Sur, one of the most beautiful places on earth, is being destroyed. And we say, why? God, don't you care? Of course he cares, but do we care? And so today, I'm telling you that, yes, there is an answer that we need to give to God. And that answer is a very simple one. It's the one that we hear today in the gospel message. It's the answer that St. Mary gives. She says, yes, my Lord, let it be to me according to your will. Mary, I need you to bring into this world Jesus Christ, love incarnate. Mary responds, let it be to me according to your will. That's the only prayer that Jesus gives us. Let your will, thy will be done on earth as it is in heaven. That's the prayer that we need. What is your will, God? My will is that you love one another, that you care for one another, that you care and become the sponsors for this world. And so when we look at a world that is crumbling, when we see intolerance, when we see racism taking its head and moving forward, we have a response that we need to give. And that's the response that St. Mary gave. I will bring Christ in this world. What does that mean? I will bring love into this world. You see, love and Jesus are interchangeable, as St. Nerses Schnorrali tells us. The name of love is Jesus. If A is equal to B, B is equal to C, then A equals C. Jesus is love. Jesus is the answer. Bring Jesus into this world. Be the bearer of Christ. Give birth to Christ in your life. It's something we haven't tried yet. We've tried everything else. We're fighting fire with fire instead of fire with a hose. Instead of fighting fire with water. We're fighting hatred with more hatred instead of saying there is a greater answer. It's one that our Armenian people have tapped into, because if you think about it, here's a group of people living at the cross-section of 3 major continents, Africa, Asia, and Europe. Every kind of person has gone in there. Every kind of person has raped and pillaged the people and the land, and yet we're standing and we're in a place called Pasadena. Armenians are gathered, and then on the internet watching and remembering our prayers. Why?
because we've had a greater weapon than all the bombs. We've had the weapon of love. We've tried it in the past. Now the challenge is for us to try it in our lives. And it can work. You know why? Because Christ tells us it works. And the proof is us. So I invite you today, respond to God. Respond to God in the way that St. Mary responded. Let it be to me according to your will. Thy will be done on earth as it is in heaven. God bless you all. Երգել եւ ասել